اینچه او غرکل شاد لف لاره را او غرکل ها؟ دادار یا وریش وریش تویتور نیست تویتور الی از دادار یا فیرمایی شاد چاد شنورا گالوتون وریش بودار شد تویتان مثل لاره شاد لف Դու իրա իմելի հասցեն ունես, կասես կանի հատ ստացել ես իրան գրգրես, դա։ Անպայման, խնդիր չկա։ Ուրիշ ինչ կա։ Ես էլ բնույնք, ես ինչա։ Ու, բազգիտար, բազգիտար էլ արել։ Շատ մերսի, շատ շուրակրան։ Ա, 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 ա,